Նոյեմբերի 13-ին քրեական ոստիկանության Շիրակի մարզային վարչությունում ստացվել է տեղեկություն, որ Գյումրու 32-ամյա բնակիչը տանը և կիտոժանդակ շինություններում պատրաստում, շշալցնում, ակսիզավորում և իրացնում է կեղծ մակնշումներով ողիներ ու գինիներ։ Տեղեկությունը ստուգվել և հաստատվել է։ Հայտնաբերվել են մեծ քանակությամբ տարբեր մակնշումներով օղու շշալցված և դատարկ տարաներ, արկղեր, խցաններ, իրեղեն, այլապացույցներ։ Երեսուն երկու ամյա տղամարդն ընդունել է, որ առանց համապատասխան թույլտվության զբաղվում է ալկոհոլային արտադրատեսակների պատրաստմամբ և իրացմամբ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Շիրակի մարզային քնչական վարչություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։